Հոկտեմբերի 24-ին Սևանի քաղաքային զբոսայգում Թողլինի այգի նախաձեռնության շրջանակներում անցկացվեց հերթական միջոցառումը։ Տնկվեցին ծառեր, որոնք հետագայում կգեղեցկացնեն այգու տարածքը։ Մենք դրել ենք այսօր ծառերեն հույսով, որ գարնանը կկրկնապատկեն, կերապատկեն, կուտեն, շարունակ կգնանք։ Այս փորձնական մի հատ հատված էր և շատ կարևոր էր այս նախաձեռնության մեջ ամենակարևոր բանը այդ համայնքի մոբիլիզացիան էր, որպեսզի համայնքի բնակիչները նաև իրենք բերեին տնկիներ իրենց այգիներից ու իրենք տնկեին, որպեսզի ավելի սրտացավ հոգատար լինեին այս տարածքի հանդեպ։ Հաջորդ էտապում ունենք փոքրիկ տենց նստարանների տեղադրման հատված ու հետաքրքիր մի հատ աղբամանի տեղադրում պլաստիկե շշերի համար նախատեսած, որն ի դեպ Հայաստանում միակն է լինելու առայժը։ Սևանի քաղաքային զբոսայգու 17 հեկտար տարածքը հավակնում է դառնալ տարածաշրջանում հանգստի ու ժամանցի մի յուրօրինակ վայր։ Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպության անդամներն ու նախաձեռնությանը միացած բոլոր անհատները, կրթամշակութային կազմակերպությունները, հիմնարկ ձեռնարկությունները ակտիվ մասնակցեցին ծառատունքին։ Աշխատանքը անշուշտ ողջունելի է։ Նախորդ շաբաթ մասնակցություն ենք ունեցել շաբաթօրյակին, մաքրել ենք այգին, այդ շաբաթը ծառատունքին ենք մասնակցում։ Մասնակցում են նաև դպրոցահասակ երեխաները, որը դաստիարակչական մեծ նշանակություն ունի։ Պահպանում ենք մեր բնությունը, գեղեցկացնում մեր Սևան քաղաքը։ Թողլինի այգի ծրագրի շրջանակներում արդեն կազմակերպվել են մի քանի միջոցառումներ։ Համաժողով, որով ազդարարվեց ծրագրի մեկնարկը, նախաձեռնող խմբի ճարտարապետների հանդիպումը, որի ընթացքում ուրվագծվել են այգու զարգացման հեռանկարները, քննարկվել են նաև գոտիավորումը, ծրագրի հանրահռչակման միջոցառումներ, որոնք միտված էին քաղաքացիների մոտ Սևանի քաղաքային զբոսայգու խնդիրների վերհանմանը, համայնքային նախաձեռնողականության, կանաչ տարածքների նշանակության և կարևորության գիտակցության բարձրացմանը, շաբաթօրյակ, որին մասնակցել են Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպության անդամներն ու նախաձեռնությանը միացած բոլոր անհատներն ու կազմակերպությունները, որի ժամանակ մաքրվել է այգու տարածքը աղբից։ Այգի անտառ կոնցեպտով է կազմված, որտեղ կան թե խոշոր, թե միջին, թե թփերի թփեր, այսինքն տարբեր տեսակի ծառեր։ Այսօր տնկել ենք թեղիներ, թխկիներ, հացի, արոսենի, պտղատու ծառեր, այն ինչ բերել են համայնքի բնակիչներն իրենց այգիների, սալորենի, բալ, խնձորենի, տանձենի, և տնկում ենք նաև թփեր որոշակի, որպեսի մեկը մյուսին օգնելով էլ կարողանան ծառերը աճել ու տարածքը գուցե մոտ 10 տարի հետո մենք այստեղ լրիվ ուրիշ պատկեր կունենանք։ Սևանում Թողլինի այգի ծրագիրն իրականացվում է DVV International-ի հայաստանյան գրասենյակի կողմից Գերմանիայի տնտեսական համագործակցության և զարգացման նախարարության միջոցներով։ Սուրեն Բարսեղյան, Գնել Ովանեսյան, Սևանի STV 1 հեռուստաընկերություն, Գեղամաղոր։